մեկ հարց ունեմ այդ զոհերի հետ կապված, ինչու չի հրապարակվում սեպտեմբերյան զոհերի վերջնականը։ Հրապարակվում է զինծառայողների ապահովագրության հիմնադրամ, դրա մասին խոսել ենք ախր։ Ինչու չի հրապարակվում, չգիտենք միջև հիմա եւ որ նույնականացվեն ամբողջությամբ, այնտեղ կհրապարակեն, բայց այդ չեմ խոսի։ Այո, այո։ Իսկ չեմ խոսի ժողովուրդ։ Քննություն գնում է ծառայելու համար, թե երկու օրվա ընթացքում ինչու այդքան շատ դիրքային օրսներ ունեցան սեպտեմբերյան մարտերին։ Քննություն նշանակվել է պարոն Պապիկյան։